Դեղատոմ, սուղեգիր, պատմագրեր, ամբուլատոր քարտեր, անաշխատունակության թերթիկ, բժշկական փաստաթղթերի ամբողջական թվայնացման համար վերջնաժամկետը 2023 թվականն է, անցումը փուլերով։ Սկսել ենք կենտրոնացված գնումներով ձեռք բերվող դեղերի դեղատոմսը արդեն էլեկտրոնային դարձնելով, որը սա մի փուլն է, հաջորդ փուլը կլինի այն դեղատոմսերը, որոնց ֆինանսավորումը անում է պետությունը էլի, եւ երրորդ փուլով արդեն կորոշվի երևի թե օրինակ հակաբիոտիկների ամբողջ դեղատոմսերը դարձնել էլեկտրոնային։ Որ նոր հավելյալ աշխատանքը չծանրաբեռնի բուժաշխատողին, աստիճանաբար թեթևացնում են պարտավորությունները։ Մի շարք գրահանցամատյաններ օրինակ ձեռագիր էլ չեն վարում։ Էլեկտրոնային գործիքներն էլ բավական հեշտացնում են գործը, տվյալները գեներացնում են ավտոմատ։ Մենք մի ֆարմինսպեկցիայի բազայի միացած ենք, հա, դեղերի բազային։ Ինքը չի կարնես դեղերի, որ Հայաստանը մենք լիցենզորված չի։ Դեղը գրեց ավտոմատ, արդեն երևում է, այն քանի միլիգրամ է, ինչ դոզայով է դեղերից կա, ընտրեց ավտոմատ համակարգը բերում է այս դոզայի դեղ։ Հետազոտությունների ախտորոշիչ փաստաթղթերի պատասխանները թղթային հավաքել, պահելու անհրաժեշտություն էլ չի լինի, դրանք կորցնել, մոռանալու վտանգել։ Պացիենտը կարող է մի քանի սեղմումով դիտել, վերահսկել բժշկի մոտ նախորդ այցերը, առողջության վերաբերյալ հիմնական տվյալներն էլ ճշգրիտ փոխանցել իր ընտրած նոր մասնագետին։ Իսկ նախարարությունը կարող է հիմնավոր վերլուծություններ կանխատեսումներ անել, մշակել ժամանակի պահանջին համապատասխան քաղաքականություն։ Համակարգը զարգանալուն զուգընթաց ապագայում արդեն հնարավորություն կտա ուսումնասիրել դեղերի ազդեցությունները, վերլուծել հենց մեր ազգի համար, վերլուծել թե ինչ ազդեցություններ են ունենում տարբեր դեղեր ու որոշել թե որտեղ օրայքը պետք է հանել, որին պետք է առավելություն տալ։ Էլեկտրոնային առողջապահության ազգային օպերատորի մոտ ինֆորմացիան անընդհատ է կուտակվում, ավելացնում են նոր տվյալներ, ընդլայնում մասնակիցների շրջանակը, ինֆորմացիայի արտահոսքն այստեղ բացառում են, ռեսուրս չեն խնայում։ Կիբերպաշտպանական հզոր սիստեմներ ունենք դրած, միշտ հարմարություններին հետևում ենք, վերջի տեխնիկական միջոցները ձեռք ենք բերում, լիցենզիաները կամ սարքավորումները, շատ լավ ադմիններ ունենք վարձած։ Արխիվային ինֆորմացիան շատ է, ոչ բոլոր տվյալները էլեկտրոնային կդարձնեն, անկախ ծավալից պարտադիր կթվայնացնեն կարևորները՝ չարորակ նորագոյացություններ, շաքարային դիաբետ, հոգեկան խանգարումներ, իսկ քաղաքացու առողջության վերաբերյալ հիմնական տեղեկություններն այսօր էլ արմեդում կան, դրանք տեսնելու համար պետք է գրանցվել, անցնել նույնականացում։